Ես հին ընկերներին չեմ մոռանում։ Ուրա տղես։ Գտել եք մեքենան, դե լավ է։ Աշխատում եմ քիչ վնաս հասցնել։ Լսի չևջիր, դահուս վերադարձնում ես, թե չի, ընտանիքդ վարի եմ տալու։ Հանգիստ։ Ես գիտեմ, որ ինձ արագ տեմպերով կարող ես գտնել։ Լավը, որ այդքանը հասկանում ես։ Բայց նախքան դու ինձ կգտնես, ես կհասցնեմ տղայիդ կաշին քերթել։ Այ անասուն, ուզածդ ինչա։ Ուզածս, Մաքսիս տալիս ես ինձ։ Ապահովում ես իմ ու ընտանիքիս անվտանգությունը ու ճանապարհ, որ ես երկրից թռնեմ։ Այդքան բան։ Բարեկամս, տուր ինձ քո համաձայնությունը, չէ՞ որ որդուց տանք դու ոչինչ չունես այս աշխարհում։ Դա չլինող բան անասուն։ Ուրեմն դու ինձ գտիր, Յուրիկ, բայց այն գիտակցումը, որ տղայիդ էլ երբեք չես տեսնեի։ Եթե ես ապրելու իմաստ չեմ տեսնում, ուրեմն առանց ձեռքս դողալու ու առանց աչքս թարթելու կարող եմ տղայիդ գլխի մեջ մի քանի փամփուշտ թողնել։ Բայց քո իսկ սենքից, այդ դա դու լավ հիշիր։ Բաբի, Հասկացա, ես հիմա դուրս կգամ, բայց եթե ինչ-որ բանի կարիք ունենաք, անպայման ասեք։ Մամ ջան, բայց ինչ պիտի խոսեինք, որ բաբիի ներկայությունն էլ քեզ խանգարում էր։ Բաբին չէր խանգարում։ Ուղղակի բաբիի ներկայությամբ մաման իրեն վատ էր զգում իր արած քայլի համար։ այն ինչ արեցի ծայրահեղ հուսահատության արդյունք էր։ Քեզ ինչ ա թվում, որ մենք հուսահատված չենք, որ մեզ համար հեշտ է։ Քեզ ինչ ա թվում, հատկապես ինձ համար հեշտ է այս փորձությունները ուսերից քարշ տալ։ Մամայի վիճակը հաշվի առնելով նորմալ խոսայեմ կա։ Ոչ, թող խոսա։ Ճիշտ է ասում, անավանդ ինչ որ ասում է։ Ու մեր պետք իմ այդքան արածը։ Ողջ կյանքս ապրեցի մեկի համար։ Ողջ կյանքս նվիրեցի մեկին, ում բոլորովին պետք չէր այդ ամենը։ Հիմա էլ որոշել էի փախչել այս դժոխքից։ Բայց ձեզ ում պետքա թողնեի։ Ձեզով պետքա դուրս աներ այս վիճակից։ Մամ ջան, խնդրում եմ ցավդ տանեմ, հիմա դու հանգստացի, իսկ հետո եթե ուզես այդ մասին կխոսենք։ Բալա, մեռնեմ ես քո սիրուն ջանին։ Սաղ կյանքներս թողեցինք հետոյի վրա։ Վախեցանք ճշմարտության աչքերի մեջ նայել։ Տեսանք էլի արդյունքը ինչ եղավ։ Տեսանք էլի։ Ես ասերի պես փորձում էի ինքնասպան լինել։ Սենց ինձ հարց եմ տալիս էլի։ Բա ես ինչ եմ արել ձեր համար, որ հիմա էլ ուզում էի մեռնել։ Այն դեպքում, երբ քո կարիքն ամենից շատ ունենք։ Ուզվեցի, ինչ արեցի, ես ինձ լավ չեմ զգում։ Ոչ գնալս ճիշտ կլինի, ոչ մնալս։ Ոնց որ խանգարում եմ ես իրանց ավելի ազատ լինել։ Շնորհքն էլ լավ բան հիմարիկ։ Այս կյանքում ամեն ինչ փոխադարձ պետքա լինի։ Ես պետքա մնամ ու իրանց հետ լինեմ, քան իրանց մոտ այս ծանր շրջանն է։ Մամա ջան, ինչ ես անում, պարկի։ Այն բալամ, ես ոնց պարկեմ։ Սպասեք, ոնց թար Սպարտակին գերի ա վերցրել, հա։ Լավ, դա ինչ ա մտածում, հա։
Մինչև ուրա հասնելու տենց արուն թափելով ինքը, հա? Ես ու Միշը խնդրում աղաչում էինք, որ Սպարտակին բաց թողնի։ Նրան բացատրում էինք, որ դրանով ոչինչի չի հասնելու, բայց նա մեզ չէր լսում, մամ։ Ու տենց էլ միջև վերջ կանգ չառավ։ Դե ուրեմն մենք էլ կանգ չենք առնի։ Մենք էլ կանգ չենք առնի, եթե ինքը թքած ունի իր ընտանիքի վրա։ Եթե ինքը բացառապես շարժվում է մենակ իր ամբիցիաներով, ուրեմն մենք էլ կվարվենք, անենց ոնց որ ինքնա վարվում մեր հետ։ Մենք կլքենք այս երկիրը, մենք կգնանք ստեղից։ Ինչ իմաստ ունի, եթե նա մեզ արդեն լքել է։ Եթե մենք նրա համար ընդհանրապես գոյություն չունենք։ Մենք կմեկնենք այս երկրից։ Մենք կլքենք այս երկիրը։ Ինչ։ Էդ ոնց, մամ, ի՞նչ է նշանակում կլքենք։ Ինչ ես խոսում, մամ։ Դու դեռ չես հասկանում ինչա կատարվում։ Դու դեռ լավ չես ու ասասներիդ ու արասներիդ համար դեռ պատասխանատվություն չես կրում։ Մենք չենք կարող երկրից գնալ։ Աղջիկ ջան, բա դու ոնց ես պատկերացնում մեր հետագա կյանքը ստեղ, հա? Դու ոնց ես բալայանների հետ ապրելու նույն երկրում, նույն քաղաքում, դու ոնց ես ապրելու բալայանների հետ, Մալիկ ջան։ Չեմ պատկերացնում, մամ։ Բայց այստեղից մեկնումն էլ ինձ համար ցավոտ ու անընդունելի։ Միգուցե այս պահի համար մաման շատ էլ ճիշտ որոշում է կայացրել։ Երեխեք ջան, կարող է ես սարսափելի բան եմ ասում, բայց ասում եմ, այն ինչ ես զգում եմ։ Հերդ Սպարտակին կենթանի չի թողնի։ Սպարտակն անվնաս գալու է իր տուն, գալու է իր ընտանիք, մամ։ Եթե համոզված լինեիր ասածիդ մեջ, այտենց չէր հուզվի ազիզ ջան, Մալիկ ջան։ Վախենում եմ, որ երեխուս էլ չտեսնեմ։ Վախենում եմ, որ բալայանները երեխուցս զրկեն ինձ արդարացիորեն։ Ես ուզում եմ իմ ձակուկներին առնեմ ու փախնեմ այս երկրից, որ արթնանամ այս վատ երազից ու համոզվեմ, որ այս ամեն ինչ արդեն անցյալում է, այս դժողքը արդեն անցյալում է։ Հա, Յուրիկ։ Ձենդ չեմ լսում, Յուրիկ։ Չէ, բան չունեմ ասելու, թորը շատ քաղցր բան է, բայց երբեք տղուն չի հասնի։ Յուրիկ, դու ինչքան էլ թորրանդ սիրես, երբեք տղուցդ շատ չես սիրի։ Խոսիր։ Դու այ ողորմելի։ Դու ինչ գիտես ընտանիքն ինչ բան է, թորը ինչ բան է։ Դու այսքան ժամանակ ապրել ես մենակ քո անձի համար։ Դու իմ մասին շատ վատ կարծիք ունես, ես դա գիտեմ ու դա քո իրավունքն է, բայց ես հիմա չեմ զանգել քեզ կարծիքդ հարցնելու։ Լսի այս սրբապիղծ, որդուս վերադարձնում ես, եթե չես ուզում ընտանիքը թողին հավասարացնեմ, որդուս վերադարձնում ես։ Համարիր դու արդեն հասել ես դրան։ Չէ, այն ինչ ես եմ պատրաստվում անել, դու քո ամենավատ երազում անգամ չես կարա պատկերացնես։ Ես շատ ժամանակ չունեմ, Յուրի, նորից եմ ասում, կամ ես իմ ընտանիքի հետ երկրից դուրս եմ գալիս, այդ ընտանիքից մեջ մտնում է նաև Մաքսիս տղեն, Մաքսս, կամ ես քու լակոտին սատկացնում եմ ու գիտակցելով, որ ես հաղթանակել եմ, դրանից հետո ինձ հետ ինչ ուզում է թող լինի, ես թքած ունեմ, սա է իմ պայմանը։ Լսի օյոն ասում, մի տայ բող երեխիս մատով կտնես։ Ես հիմա ամեն ինչի ընդունակ եմ ու այնպես որ խոստումներ չեմ կարող տալ, Յուրի։ Սպասիր։ Բան ունես ասելու։ Ես ինչ եմ ասում այդ ջեփջիր, այլ արնախում սրբապիղծ անասում, ընտանիքիդ վերցնում ես ու այս երկրից ռադդ կաշում ես, իսկ թորանս ես չեմ տա, իսկ հորս հետ կատարվածի համար ես քեզ խոստանում եմ, գետնի տակիցը լնի, գտնելու ու կտոր եմ անելու։ Չեղավ, թորս գալու է ինձ հետ, դա իմ անխախտ պայմանն է
Ու դու գոհ ու շնորհակալ պիտի լինես, որ Էմի իր երեխու հետ թողնում եմ ձեզ։ Վայ դու չես պատկերացնում։ Կարպիչ, Բեկնազարյան, ինչ սիրով, ինչ հաճույքով, քեզ այդ տենց երկար ազգանվանդ պես կտոր կանեի։ Այդ քո հաճույքները թող մի կողմ, ու ավելի լավ կլինի մտածես, թե ոնց ես իմ պահանջները բավարարում։ Ես անգործության եմ մատնված, իսկ դու գիտես, թե անգործությունն ինչ է ինձ համար։ Լսի անասուն, ես պետք է համոզվեմ, որտեղ ես լավա։ Դու կարծում ես ես այնքան միամիտ եմ, որ ես պարագայում կարող եմ որդուդ վնասել։ Չէ, Յուրիկ, չէ։ Հիմա տղետ ինձ համար ոսկե ցկնիկի պես մի բան է, իմ ճանապարհն է այս երկրից դուրս։ Բայց ամեն ինչ մի վայրկյանում կարող է փոխվել։ Ես քեզ խոստանում եմ, եթե հանկարծ նկատեմ, որ պոչիս մարդ կա նստած, ես լակոտիդ հարցերը տեղում կլուծեմ, իսկ դա կլինի վերջ քեզ համար։ Մի քանի ժամ ունես ինձ պատասխան տալու համար, վերջ։ Շրջան ոնց ասել էր։ Սրանք քնցրի, բայց երկար չեմ, կարճ ժամանակով։ Լավ։ Բայց դու մոզգ ես, մալադեց, լավ։ Աստված գիտի, սրա պապաջանը երբ կզանգի։ Շրջան, ուտելիքը ավտոյից հանել եմ, արի գնանք մի կտոր հաց ուտենք, քանեսի քնածը։ Հա, Վալոդ, ես հիմա կարող եմ հաց ուտել, հələ իմ վիճակին նայի։ Շրջան, բայց քեզ տենց հուզված չի սազում։ Հա։ Արա, բայց դու լավ տղա ես, մալածեց։ Լավ։ Ես ինչքան անելիք ունեի, արա դեռ ինչքան աղվեի։ Ցեմ ներվային անում արասնում։ Երբ եք հանդիպել նրան։ Այդ օրը գիշերը։ Ստիպել է, որ հետևեք իրեն։ Չէ, ես իմ կամոք եմ գնացել նրա հետ։ Լավ իմանալով նա ինչ է արել։ Այո։ Ու եթե հնարավորություն ունենա, հիմա էլ իր այդ կլնեի։ Փաստորեն չես երգում, որ նրա հանցակիցն ես։ Դե եթե նրա կողքին լինելը համարվում է հանցակից, ուրեմն չեմ երգում, ես իր հանցակիցն եմ։ Ներիր, պապ, բայց ես չի կարող քեզ գցելով իմ կաշին փրկել։ Եթե միայն իմանայիր, որ քո հիվանդանոց ընկնելով չենք բրծել, որ հիմա տորանդ կյանքն էլ հավտանգված։ Դու դրան չէիր դիմանա, հեշտ ջան։ Վախենում եմ ես ինձ ոստովանել, բայց գուցե Աստված քեզ դիտավորյալ մեկուսացրեց մեզնից, որ չտեսնեիր մեր հետագա կործանումը։ Չեմ ցանկանում անգամ ինքս ինձ խոստովանել, որ քեզ բրկություն չկա։ Ոնց որ բալայաններից մարդ չկա։ Դրա համար էլ ես այստեղ եմ։
Չգիտես ինչի բոլորը ընկած են Սպարտակով, որ փրկեն Կարպիչից։ Ես էլ եկել եմ իրանց պապում տեսնեմ։ Չես ասում, որ ժամանակն է, որ դու էլ իրան ընդունես որպես քո պապը։ Չնայած ինչի եմ հարցնում, եթե եկել ես իրան տեսնելու, ուրեմն արդեն ընդունում ես էլի։ Վիճոք մի բան հասկացի, այդ ամեն ինչը տենց հեշտ չի, իմ վերքերը թարմ են, չեն բուժվում։ Դու ժամանակ չունես դրանց վերջնական բուժման համար։ Եթե որոշել ես իրան ընդունես ու ներես, այդ արա այսօր, որտեղ վաղը կարող ուշ լինի։ Ինչ որ մի բան միտեղ չի աշխատում, չի ստացվում։ Եթե ամեն ինչը դեպի սենց վատը գնա, վարիկից ինչ կա, կասես ինչա լինելու իր հետ։ Բայց իմանայ։ Ոնց որ աղբորդ գտել եմ, որ պապատ ստեղ է։ Ոնց է։ Վատ։ Շատ վատ բժիշկները հույս չեն տալիս։ Միթե ամեն ինչ այդպես ապարկություն չկա։ Միթե նրա կյանքը քեզ ուզում է։ Դու այդպես էլ չներեցիր նրան քեզ մամկաթում գցելու Սպարտակին աստվածացնելու համար։ Գիտես ինչ։ Գիտեմ։ Ոչ դու ներեցիր, ոչ էլ Աստված ներեց, ոչ նրանց, ոչ ինձ։ Կարող է կոստեր գալը ավելորդեր։ Վիճոք մենք դեռ շատ բաներ ունենք անելու, բայց ճիշտը գտնում եմ, որ մտնեմ նրա մոտ, որ խիղճս հանգստանա, որ հետո կարողանամ լիովին մտածեմ իմ աղբոր մասին, ֆրիկի մասին։ Իսկ այն մի աղբորդ մասին իր համար մտահոգված չես։ Են վարձու աղջկանից ինչ կա։ Հանդիպել ես, խոսել ես հետը, Հայաստանում է։ Եթե Սաթենին նկատի ունես, ոչ հանդիպել եմ, ոչ խոսել եմ, ոչ էլ գիտեմ ուրը։ Ոնց կարող էր նա գնալ այդ մարդու հետևից, իմանալով նա ինչ է արել։ Այդ մարդը ֆրիկի հայրն է։ Ու ինքը սիրում է իր հորը ու ընդունում է։ Հորը սիրում ու ընդունում է, դա գիտենք։ Իսկ ինձ կարծես թե չի էլ սիրել։ Իսկ դու ինչ կապ ունես իր հոր հանդեպ ունեցած սիրո հետ։ Ունեմ։ Եթե մի փոքր գոնե մտածեր մեր մասին, չէր գնա այդ քայլին։ Դու ամեն ինչ խառնում ես։ Այդ նրանից է որ շատ ես հուզվում։ Ոչ միայն հուզված եմ, Լիլի, այլև ահավոր բարկացած եմ։ Ամեն օր սիրո խոստովանություններ էր անում, ամուսնության առաջարկություններ։ Ուր է այդ ամենը։ Ուր է այդ ամենը հիմա, երբ հոր հետևից էր գնում, չէր մտածում մեր մասին։ Արի դու սուկպի կապիր, հա? Որովհետև չգիտես, կարող է վաղը ֆրիկը ազատության մեջ է հայտնվում իր խնդիրները լուծելով։ Կարող է եւ չի հայտնվում։ Իսկ եթե նրան դատապարտեն, ես ինչ եմ անելու, Լիլի։ Ինչ է վիցը։ Գոնե մի լավ բան եղավ։ Հասկացար, թե որքան շատ ես սիրում ֆրիկին։ Տղաները ինչ որ բան անում են նրան օգնելու համար։ Դե ելնելով նրանից, որ տանոն դատախազի աթոռն է ազատել, Վիտուսն էլ դատավորի, չեմ կարծում, թե ինչ որ բան կարողանան անել։ Դեռ կատակում ես։ Կատակ չկա։ Տնած բաներ ես ասում, ոնց կատակ չանեմ, Ժենի ջան։ Արի գնանք դավոյին վերցնենք, համ էլ կցրվենք։ Հանգստանալու ժամանակ էլ կունենանք։ Արի մի տխրի։ Արի։ Ես չեմ կարող լուր համակերպել այս ամենին։ Չեմ կարող հանդուրժել, որ որդիս վտանգի մեջ է։
Ալո։ Գիտես ինչ է մայրը զգում, երբ գիտակցում է, որ դու գլխին կախված վտանգը։ Մամ։ Ասում ես, որ սիրում էիր որդուս։ Սիրելով հանդերձ դու ոնց ես հանդուրժում, որ հայրդ խաղում է սիրածդ մարդու հետ, երեխուդ հոր կյանքի հետ։ Չեմ հանդուրժում։ Չես կարող պատկերացնել, թե ես հիմա ինչ վիճակում եմ, թե ինչի եմ պատրաստ հանում Սպարտակի փրկության։ Բայց չգիտեմ ինչ անեմ, մամ, երբ նույնիսկ չգիտեմ, թե հայրս ուր է նրան տարել։ Էմիլի գտեք նրան։ Ընտանյոք հանդերձ գտեք ձեր սրիկահորն ու համոզեք, որ Սպարտակին վերադարձնի։ Թե չէ մեկը ես կուրանամ ամեն բան, ամեն սրբություն։ Ես ներկա եմ եղել ու տեսել եմ, թե նա ոնց էր բղավում, ոնց էր ասում, որ հիվանդ է, որ մեռնում է, ու ստիպված այդ քայլին գնացել, նրան բուժման համար գումար է պետք եղել, բայց երբ քեզ տեսել է, սիրահարվել է։ Տանոնը, ինքնիշ չէր զանգի, հաստատ շպոտվել է, բավականա ձայնս լսի, որ անջատի հեռախոսը։ Ես դու դեռ Հայաստանում ես։ Քո կյանքից կարող էիր հանել, քո իրավունքն է, բայց երկրից հանել չես կարող, ինչևից է հանգիստ եղիր, ես պատրաստվում եմ մեկնել, ու հիմա էլ պատրաստվում եմ տոմս գնել։ Լավ ես անում, հաստատ լավ ես անում, սա խելոք որոշում է քո կողմից։ Ու երբ ես գնում։ Իսկ քեզ համար մեկ չի։ Մեկը։ Դե եթե մեկը ինչ ես հարցնում, կամ ինչ ես զանգել։ Պահանջ ունեմ քեզ։ Ամեն օր մի բխավի քո հիվանդության մասին։ Իսկ քեզ ով ասաց, որ ես հիվանդ եմ, մոռացար։ Ես ծիծաղել էի քեզ վրա։ Մինչև մեկնումդ ուզում եմ տեսնեմ քեզ։ Ինչի համար։ Գուցե մինչև հանդիպումը հասկանամ ինչի համար։ Զարթնեցիր դեբիլ։ Ապարա։ Լավ քնեցիր։ Հա, ինչ ես անում, հա? Ինչի ես հասնելու։ Դեն ես ջոգել ես ես թե որ մնամ քո ողջ մնալու երաշխիքն ես ձեռք բերելու։ Դու իմ ստրախով կենես, իմ ու իմ ընտանիքի այս երկրից դուրս գալու ստրախով կենես, թե չէ մենակ իմ կյանքի ինձ պետք չի։ Հա, բա ոնց։ Երազի։ Ու լավ կանես չերազես, որովհետև դու ձև չունես, դու էլ ողջ չես մնալու, դու ստեից չես մրցնելու։ Հենց որ լավ կանես մի հատ հեշտ տարբերակ գտնես, կյանքդ վերջ տաս։ Կախի քեզ ստեից։ Պապայիդ պատասխանին եմ սպասում։ Թող զանգի, ասի, տեսնեմ ինչ ասում։ Եթե պատասխանը բացասական եղավ, սկզբում դու կկախվես։ Բա։ Դավայ մեռար։ Սպարտակիցս ինչ կա, իմ որդուն երբ եմ տեսնելու։ Այս հենց դրա համար էլ էստեղ եմ։ Յուրա, ես չեմ ցանկանում ագրեսիվ լինել ու չեմ ցանկանում քեզ փաստի առաջ կանգնեցնել, բայց փորձիր ինձ էլ հասկանալ։ Ես մայր եմ, ես արդեն լուսիս կորցրել եմ ու… Ախ, ու հիմա քեզ քո որդին ա պետք։ Հասկանում եմ։ Ինձ էլ ա պետք մեր որդին։ Բայց այսօր ամբողջ օրը մեռելի պես եմ եղել։ Ու
փրկում միտքս անընդհատ։ Մի բանի վրա է կենտրոնացրել, թե ինչպես գտնեմ ու ոնց փրկեմ իմ որդուն։ Իսկ դու ինչ ես անում դրա համար։ Այդ աննասուն արնախումը պահանջներ ա ներկայացրել, խաղի կանոններ ա թելադրում։ Յուրա, ինչ պահանջի, ինչ նրան պետք լինի դուր։ Բալայաններին կոպեկ պետք չի գա, եթե հանկարծ Սպարտակիս հետ մի բան լինի։ Տիկին ջան, ցավնել է նա, որ փող չի ուզում։ Եթե ոչ փող, ապա ինչ։ Նա Սպարտակին ինչ է անելու, չէ՞ որ Սպարտակը կարող է նրան խանգարել, Սպարտակի հետ նրան ավելի շուտ կբռնեն։ Այդ տիկին ջան, նա Սպարտակով իրեն ապահով ա գրում։ Այդ անասունն ուզում ա ընտանիքով երկրից փախչի։ Շատ լավ է, թող գնան, թող բոլոր Բեկնազարյանները կորչեն։ Անիծվի այն օրը, որ մեր ու նրանց ճանապարհները խաչվեցին։ Նա ուզում է, որ ես իրեն օգնեմ այդ փախուստի մեջ։ Եվ Սպարտակիս այդ դեպքում միայն կվերադարձնի։ Բայց ուզում է նաև մեր փոքրիկ Յուրին, որ ես ստամ իրեն։ Երբ այդ անասունը իր պահանջը ներկայացրեց, ուզում էի գնայ ու ողջ ընտանիքը դրա հավասարացնեի հողին։ Ես իմ թոռան այդ կենթանուն չեմ տա։ Ես իմ երեխու զավակին չեմ տա։ Ողջ ընթացքում լուսից թողած ցավը այդ երեխեն ամոքել։ Լուսից թողած դատարկությունը այդ երեխեն ա լցրել, Յուրա։ Օրինակ պետք չի ինձ ասել բաներ, որոնք որ ես շատ լավ գիտեմ, որոնք որ ես իմ մաշկի վրա եմ զգացել։ Ես նրան երեխա չեմ տա, ես քեզ երեխա չեմ տա, տեսնեմ ոնց ես նրա պահանջը կատարելու։ Իսկ դու պատրաստ ես որդուն զոհաբերելու։ Մեկ էլ այդ արտահայտությունը չանես։ Իսկ ոնց ես ուզում, որ ես փրկեմ մեր որդուն։ Եթե այդ անասունը Սպարտակի դիմաց պահանջում է իմ թոռանը։ Անասունը մեր համար որոգայթ է հյուսել, մենք էլ ընկել ենք այդ անասունի ճանկը։ Ուշագրավ բան ունենք փորձաքննության արդյունքում։ Կուզեի քեզ հետ լինել, պապ։ Ինձ իմ ազատազրկումը չի վախեցնում։ Նեղվում եմ, ինչ չեմ ներում, որ քեզ այս դժվարին պահին մենակ եմ թողնելու։ Արդեն թողել եմ ու չգիտեմ հիմա ոնց ես, ինչ ես անում, ոնց ես պատրաստվում փրկել քեզ։ Հա մեկ էլ շեն իսկ կարոտեմ։ Այդ տղերքի մասին էլ չեմ խոսում։ Պատկերացնում եմ, ինչ գժված են հիմա վրաս։ Յուր, ների ինձ, որ սկսել եմ հաճախակի անհանգստացնել քեզ, բայց ինձ էլ պիտի հասկանաս, ժամանակը շատ սուղ է։ Ճիշտ ժամանակին ես զանգել։ Ես էլ ուզում եի քեզ հետ խոսել։ Արդեն խոսում ենք, աղբեր ջան, անց որ մեր ցանկությունները համընկան կան։ Բայց ես պատրաստ եմ քեզ հետ գաղտնի համաձայնության գալ։ Դու կտաս ինձ որդուս ու ընտանիքիդ հետ այս երկրից կչոկվես։ Այդ լավ ես ասում, ցավը տանեմ, բայց ամեն ինչ շատ սահուն ու շատ արագ չի ստացվի։ Նրան ասում, ես չեր կուզածը։ Դու մի փոքր զգուշ եղի, Յուրիկ։ Ես քեզ շատ լավ եմ ճանաչում, շատ։
Իսկ դու ինձ ոնց որ թե տեղը չես բերում, դա լավ չի։ Եթե որոշել ես որդուդ կյանքի հետ խաղ խաղալ, ուրեմն Ուզածդ փախուստը չէր։ Ես անում որդուս համաձայն եմ դրան։ Ուզածդ դա չէր։ Թորիս էլ ես տալու։ Հա, թորիս էլ կտամ։ Բայց իմացի տես ճեպջիր, մի օր մենք հանդիպելու ենք իրար, կանգնենք իրար դեմ ու դու ինձ աչոտ ես տալու։ Աչոտ։ Հա, եղավ, բա ոնց կտամ։ Աչոտ։ Եթե դու 27 տարի առաջ եղածը մոռանայիր, այսօր մենք իրարից աչոտ չէինք պահանջի։ Ռասի այ արնախում, որդուս երբ ես վերադարձնելու, փախուստը երբ ես կազմակերպելու։ Ես քեզ տեղյակ կպահեմ, Յուրիկ, ընտանիքիս հետ պիտի խոսեմ, որոշում կայացնեմ ու քեզ անպայման տեղյակ կպահեմ։ Բայց տես, հա, քեզ շուստրի տեղ չդնես։ Եթե հասկանամ, որ պոչիս մարդ կա նստած, հիշի, որ տղետ մոտս է, իսկ գնդակ արձակելը վարկյանների հարց է, Յուրիկ։ Լավ։ Так, ոնց որ թե ստացվում է։ Բան է եղել։ Հələ հա էլի։ Դու ես։ Հա, ես եմ։ Ունես չի, որ քեզ չճանաչեցի։ Բան ես ասում։ Որը շատ ագրեսիվ ես, ջայ։ Ագրեսիվ չէ, ուղղակի տրամադրություն չունեմ։ Չելնեք հիվանդությունը քո դուրն էր չոքել, ապել։ Չէ, բարկաստու ես առողջական խնդիրներ չունեմ։ Բայց դու ոնց որ ունես։ Լսի ջայ։ Ես քեզանից պակաս տղա չեմ։ Հələ խիպտի հիվանդությունը ինձ կպնի։ Ավելի լավ կողմեր։ Լսի, բայց մեր հանդիպումները պատահական չեն, գիտես։ Չնայած ես տես սուտի մուտի բաներին չեմ հավատում։ Հենց է, որ ես է չհավատում։ Короче, քանից տեղես ես մեր գնամ հոպարից տեսնեմ գամ։ Ты смотри, у меня братишка. Видишь, им хопары ինչ անում ունի, արա։ Էլ չեմ ասում ազգանունի մասին։ Ճիշտը որ ասեմ ինձ հետաքրքիր չի։ Սպարտակ Բալայան։ Վախտին գեներալ է եղել։ Վարյան չի լսած չեմ լսել։ Ասում ես քո ինչն է Սպարտակ Բալայանը։ Հոպելոս։ Дядюшка мой, մտքովդ չեր անցնի, չէ, որ տենց հոպար ունեմ։ Եկա այն համոզման, որ թշնամիները երբեմն թվացյալ են լինում։ Կարող ես մեկի մահն ուզել, բայց իրականում դա քո իրական զգացմունքների հետ ոչ մի կապ չունենա։ Բալես։ Ոնց եք։ Կարծես գնում եմ։
իմ գնացքը եկել է։ Շուտ եկավ։ Այնքան շուտ որ չհասկացա, երբ թռավ իմ ժամանակ։ Երբ մարդիկ հայտնվում են հիվանդանոցում, կաշկանդված ու հուսահատված են լինում։ Ինչ ասես մտածում են։ Հիմա դուք էլ եք նեղված ու ասում եք բաներ, որոնք ռեալ չեն։ Ես միայն ուզում եմ հասկանալ, դու իրական ես, թե եկել ես ինձ իրոք այցի, թե մեղքի զգացումն է ստիպում ինձ տեսնել քեզ իմ երազներում։ Չէ, դուք երազում չեք։ Ես էլ իրապես եկել եմ ձեզ այցի։ Ես խնդրում եմ, որ առողջանաք, որտեղ դուք պետք եք ձեր ընտանիքին։ Իսկ ես գնամ, որ չստիպեմ ձեզ հուզվել։ Մի գնա։ Ես հիմա ձեզ անհանգստացնում եմ, իսկ ձեզ լիարժեք հանգիստ է պետք։ Ես իմ վերջնական հանգստին կգնամ։ Եթե դու ինձ ներես իմ հոգու հանգստության համար, փրկությանս համար, քո ներումն է ինձ պետք։ Մի հիշեք այդ մասին։ Եթե դու խուսափում ես, ուրեմն չարացած ես, չես ներել ինձ, ու ես քեզ չեմ մեղադրում։ Ներել եմ։ Նորից ասա։ Ուզում եմ լսել։ Ներել եմ։ Էլի։ Ներել եմ։ Ներել եմ։ Ես քո կյանքի հետ խաղացի։ Քեզ դառնություն, չքավորություն պատճառեցի, որբության դատապարտեցի, իսկ դու ինձ ներում ես։ Ուրեմն դա էր իմ ճակատագիրը, ես չեմ ուզում դրա մեջ ձեզ մեղադրեմ։ Ես քեզ համար օտար չեմ։ Իհարկե ես իրավունք չունեմ դա ասելու, բայց ինձ պապ կոչիր։ Խնդրում եմ, մի լարվեք, մի հոզվեք։ Ես իմ ընտանիքն էի ուզում պահել, որդուս պաշտպանել, բայց հակառակն արեցի։ Երեխաներին ակատում գցելով ընտանիք չես կառուցի։ Հանգստացեք։ Հանգստացեք։ Դուք ամեն ինչ արել եք ձեր ընտանիքի բարեկեցության համար։ Բայց դու էլ էիր իմ ընտանիքի մի մասնիկը։ Ես ուզում էի ամուր ընտանիք ստեղծել, բայց չհաջողվեց։ Ես քեզ ներել եմ, պապի։ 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 Ես ուզում եմ, որ դու եղբորդ, հորդ նրանց ներես։ Բայց արդյոք նրանց պետք է իմ ներումը։ Ես
ուզում եմ վերականգնվի իմ ընտանիքը, որը ցանկացրիվ եղավ իմ պատճառով։ Ես ուզում եմ, որ դու Սպարտակս հաշտվեք իմ ներկայությամբ։ Խնայիր քեզ։ Կանչիր Յուրիլ Սպարտակին։ Ես ուզում եմ տեսնել նրանց։ Ուզում եմ, որ իմ մահը հաշտեցլի ձեզ։